Պարոն Ղուկասյան, ներքաղաքական իրավիճակը շարունակում է լարված մնալ այն առումով, որ ընդդիմադիր դաշտում, հիմա ակտիվ քննարկում են ի վերջո պետք է սպասել մինչև 2026 թվականի ընտրություններին, թե կրկին փորձել Նիկոլ Փաշինյանին որևէ կերպ հեռացնել, որն է ձեր կուսակցության տեսլականը։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանին հեռացնելը չի կարող լինել գեհ նպատակ, այսինքն եթե մենք 7 տարի փողոցով տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանին փորձում են հեռացնել եւ հասարակությունը չի միանում, քաղաքացիները չեն միանում, այսինքն քրիտիկական քանակի մարդ դուրս չի գալիս փողոց, որպեսզի լինի իշխանապողություն, ուրեմն նշանակում է, որ միայն նպատակ դնել Նիկոլ Փաշինյանին հեռացնենք եւ վերջ, եւ դրանից հետո կտեսնենք ինչ կլինի, դա այլևս չի աշխատում։ Որտեղ նույն կերպով 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը դուրս եկավ փողոց եւ հեռացրեց Սերժ Սարգսյանին, ասելով չլինի Սերժ Սարգսյանը, ով ուզում է լինի, ինչ ուզում է լինի։ Կարևորը մեր բոլոր խնդիրները Սերժ Սարգսյանն է եւ տեսանք ինչ եղավ արդյունքում, 7 տարի անց այս կառավարությունը ինչ իրավիճակ բերեց եւ ինչ իրավիճակ ձևավորվեց Հայաստանի շուրջ։ Ես կարծում եմ, որ ոչ նման կերպով փողոցով հնարավոր չի հեռացնել իշխանություններին, մարդկանց պետք է հստակ օրակարգ, հստակ ծրագիր, հստակ տեսլական ռազմավարություն Հայաստանի զարգացման հետ կապված, խնդիրների լուծման հետ կապված, որոնք որ կան Հայաստանի առջև, Հայաստանի ներսում, Հայաստանի շուրջ, եւ դրա համար ես չեմ հավատում եւ չեմ տեսնում նախադրյալներ, որ մինչև 26 թվականը հնարավոր է փողոցով հեռացնել։ Երկրորդը, փողոցի ռեսուրսը կարծում եմ այլևս 18 թվականից հետո սպառված է, մարդիկ չեն ուզում այլևս դուրս գան փողոց եւ հետո պատասխանատվություն կրեն այս կամ այն տապալումների համար, ձախողումների համար, որովհետեւ առհասարակ չգիտեն թե ինչ առաջարկում ընդդիմությունը, ինչ տեսլական ունի, ինչ օրակարգ ունի։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք գնում ենք դեպի հերթական ընտրություններ 2026 թվական եւ կարծում եմ հենց այդ ընտրությունների ժամանակ շատ կարեւոր է լինելու ներկայացնել ծրագիր, օրակարգ, ճանապարհային քարտեզ, թե ինչպես են այս կամ այն ուժերը տեսնում Հայաստանի զարգացումը եւ խնդիրների լուծումը։ Նկատի ունեք արտաքին վեկտորի հետ կապված։ Արտաքին վեկտորի, սոցիալ-տնտեսական հարցերի, տարածաշրջանային մարտահրավերների, Թուրքիա եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հետ կապված եւ միանշանակ շատ այլ կարևոր ճակատագրական հարցեր, որոնք որ այսօր կան, որովհետեւ Հայաստանը այսօր իսկապես գտնվում է պաթոսային չհնչի, բայց ճակատագրական մի փուլում, որ մենք այլևս զախողելու կամ սխալվելու իրավունք չունենք։ Կա եւս մեկ գործակակազմ, ոչ թե փողոցով, այլ իմպիչմենտի գործընթացով Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, դրա հետ դուք որևէ հույսեր չեք կապում։ Իմպիչմենտը ինչ մտածում ենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ինչ որ ներկայացուցիչներ կմիանան Նիկոլ Փաշինյանի դեմ այդ օրակարգին։ Ես կարծում եմ դա եւս շեղել է իրական գործընթացից, դա նշանակում է, որ որոշ ուժեր ուղղակի ուզում են իմ կարծիքով լցնեն դաշտը քաղաքական այս վակումը իրենց օրակարգով, որպեսզի 26 թվականին գնան ընտրություններին եւ ասեն, որ իրենք ինչ-որ բան փորձել են անել, եկել է ժամանակը պարզ եւ բացահայտ անվանել այն ամենը ինչ որ կատարվում է։ Բոլոր ուժերն այսօր կարծում եմ պատրաստվում են 2026 թվականի հերթական ընտրություններին եւ բոլոր ուժերն էլ կարծում եմ հիմնական դերակատարները գնալու են այդ ընտրություններին եւ մասնակցելու են։ Բոլորն էլ հասկանում են, որ փողոցային ռեսուրսը այլևս նորից կրկնեմ սպառված է։ Մարդը պետք է հասկանա, թե ինչի համար է դուրս գալիս փողոց։ Ասենք սենց, անվանենք սենց, ինչ ուզում է լինի միայն Նիկոլ Փաշինյանը չլինի, դա նույն բանն է, ինչ որ 2018 թվականին ասում էր Նիկոլ Փաշինյանը։ Անվանենք սա այսպես, որ սա Նիկոլ Փաշինյանի ռազմավարությունն է, որը որ 2018 թվականին արդեն կիրառվել է, դրա հետևանքները մենք հիմա տեսնում ենք։ Մտավախություն չունեք, որ 2021 թվականի պատմությունը կկրկնվի, երբ բոլորը շտապեցին ընտրության եւ Նիկոլ Փաշինյանը վերարտադրվեց։ Գիտեք, կարելի է մտածել, որ կլինի շատ տարբեր սցենարներ, ընտրությունների արդյունքում կարող է լինել ամեն ինչ, Եթե քաղաքական ուժերը ճիշտ պատրաստվեն, ընդդիմադիր ուժերը ներկայացնեն հասարակությանը այն օրակարգը, որը որ իսկապես հասարակությունը կկիսի, ես կարծում եմ, որ նույնիսկ եթե իշխանությունները օգտագործեն ադմինիստրատիվ ռեսուրսին չլինելու է, փորձեն ամեն կերպով վերարտադրվեն, ամեն դեպքում այդ ժամանակ արդեն կարելի է խոսել հետընտրական գործընթացներից, եթե հասարակությունը տեսնի, որ կա մի ուժ, որ ունի ավելի իրատեսական ծրագիր, ավելի ճիշտ ճանապարհային քարտեզ է ներկայացնում, ապա միանշանակ ես կարծում եմ հասարակության հենց այդ ժամանակ կպաշտպանի այդ օրակարգը։ Միասնական ճակատով թե էլի ընդդիմությունը իրար դեմ է պայքարելու։ Ես ճիշտ ասած չեմ ուզում մտնել այդ տիրույթի մեջ, ես շատ լավ հասկանում եմ դուք ինչ հարց եք տալիս, նկատի ունենալով տարբեր քաղաքական ընդդիմադիր, գործիչների
պայքարը, փորձելով մենաշնորհ սահմանել դիմադիր դաշտում, այդ տիրույթ չեմ ուզում մտնել, դա իրենց անձնական հարցն է, բայց ես կարող եմ միանշանակ ասել, որ հասարակությունը այնպես չի, որ օրը բացում է, մտածում է ընդդիմության հակասությունների մասին։ Եթե քաղաքական դաշտում նորից կրկնեմ, լինի քաղաքական ուժ կամ ուժեր, որոնք որ կներկայացնեն հասարակության ուրեմն սպասելիքներին համահունչ օրակարգ, ապա ես կարծում եմ հենց հասարակությունը կկանգնի, քաղաքացին կկանգնի այդ ուժի կողքին։ Եվ ես չէի հիմա նույնիսկ ասի, թե ով կարող է լինել այդ ուժը։ Նույնիսկ անունները այս պահին ինձ թվում է այդքան էլ էական չէ։ Մարդիկ ոչ թե հիմա փնտրում են անձերի, այլ փնտրում են լուծումներ, փնտրում են ճանապարհային քարտեզ, օրակարգ, փնտրում են իսկապես բովանդակարից ասելիք, լուծումներին, խնդիրներին լուծում տվող ուժերին կամ գործիչներին, հա։ Սա է։ Անկասյան եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի դրոշներն այրելու հետ կապված իշխանությունը եւ որոշ քաղաքագետներ մեծ հիստերիա բարձրացրեցին, ինչ կասեք այս մասին, երբ ընդամենը մի քանի տարի առաջ Ռուսաստանի դեսպանատան դիմաց փորձ էին անում Ռուսաստանի դրոշը այրելու եւ այս նույն մարդիկ այդպիսի հուզումնալից հայտարարություններով հանդես չէին գալիս։ Տեսեք, կառավարությունն ունի իր օրակարգը գնալու խաղաղության, հա, եւ իրենց կարծիքով, եթե իրենք չեն վարում դրոշը կամ իրենք դեմ են դուրս գալիս այդ գործընթացին, ապա Թուրքիան եւ Ադրբեջանը տեսնում են, շոյվում են եւ հիմա իրան գալու են եւ խաղաղություն են հաստատելու։ Շատ միամիտ մոտեցում է դա։ Դրոշը վարել են ջայրով երթից առաջ, հա, դա ամեն տարվա, այսպես ասենք, իրադարձություն է, դա անում են այն քաղաքական ուժերը, որոնք ունեն նման մոտեցում, նման տեսլական եւ դա իրենց իրավունքն է կարծում եմ։ Իմ անձնական վերաբերմունքը դրոշ վարելու կամ չվարելու, կարծում եմ այստեղ այդքան էլ կարևոր չէ, կարևորը այն է, որ ուղղակի կա տեսլականների տարբերություն, կան միամտաբար մտածող քաղաքական ուժեր, որոնք մտածում են, որ խնդիրը դրոշ վարելու կամ չվարելու մեջ է։ Ես նաև նկատեցի հավանության որոշ գործիչների արձագանքը, հա, կներեք, բայց ես կարծում եմ հենց եկել է այն ժամանակը, որ մենք կարողանանք հասկանալ մեր հարաբերությունները մենք ոնց ենք կառուցելու Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Մենք ասում ենք խաղաղություն, իհարկե խաղաղություն պետք է լինի, բայց եթե մենք մտածում ենք, որ խաղաղությունը կարող է լինել միայն նրանով, որ մենք չենք վարում իրենց դրոշը եւ այդքանով, իրենք էլ մեր դրոշը կներեք հազար անգամ գցում են ոտքի տակ, քայլում են մեր դրոշի վրա։ Դուք բազմիցս տեսանյութեր տեսել եք, երբ ադրբեջանցիները, թուրքերը ինչպես են վարվել մեր դրոշի հետ։ Էլ չեմ ասում մեր խաչկարների հետ, էլ չեմ ասում մեր մնացած սրբավայրերի հետ։ Այսինքն ես չեմ կարծում սա այն օրակարգն է, որի շուրջ պետք է ծավալվի քաղաքական դիսկուրս։ Ես խորհուրդ կտայի կամ ավելի շատ կուզենայի, որպեսզի մեր իշխանությունները ուշադրություն դարձնեին իրենց հստակ օրակարգի, հա, այսինքն իրենք ոնց են պատրաստվում խաղաղություն հաստատել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Եթե պատրաստվում են հրաժարվել ցեղասպանության միջազգային ճանաչումից, ինչը արդեն արել են, եթե պատրաստվում են ասել, որ ոչ մի խնդիր չկա Թուրքիայի, Թուրքիան միշտ լավ են եղել, ուղղակի ինչ որ երրորդ երկրներ են մեզ բան արել, բախման տարել, եթե պատրաստվում են այսինքն արեցին արդեն Արցախը ճանաչեցին Ադրբեջանի որպես մաս եւ այլն, եթե պատրաստվում են նման կերպով, ապա միանշանակ կարող եմ ասել, որ դա չի բերելու խաղաղություն։ Դա չի բերելու խաղաղություն, դա բերելու է միայն նրան, որ անընդհատ ախորժակը Թուրքիայի եւ Ադրբեջանի մեծանալու է եւ անընդհատ մեզանից միայն ուզելու են պահանջելու են մեզանից անընդհատ զիջել, մինչև արդեն էլ զիջելու բան չի մնա, ասենց ասեմ։ Եվ վերջին հարց պարոն Ղուկասյան, այսօր տեղեկություն տարածվեց, որ Կուրսկի հատվածը ազատագրել է ռուսական զորքերը, ինչ է սա նշանակում, արդյոք պատերազմի ավարտը մոտ է եւ ինչ հետեւություններ կարելի է ունենալ։ Ես կարծում եմ, որ կան տարբեր կարծիքներ, ես կարծում եմ, որ այս տարի մենք կտեսնենք ամեն դեպքում որոշակի առումով պատերազմը կան կառնի, թե ինչ վիճակում կլինի գետնի վրա է, հա, իրավիճակը, դա գերեվա, բայց հիմա մենք տեսնենք, որ ռուսական բանակը անընդհատ առաջ է գնում, նույն Կուրսկի շրջանը, նույն Սումեքում արդեն 4 շրջան վերցրել են, հաջորդը ես տեսնում եմ Թիրախը Խարկովն է, այսինքն Ուկրաինան, այսպես ասած, անընդհատ տանուլ է տալիս եւ բանակցությունների շրջանակներում մենք տեսնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարության մոտեցումը, որ Ուկրաինան հետ շահեկան վիճակում չի գտնվում, թե գետնի վրա ռազմադաշտում Ուկրաինան տապալվում է, ինչ
ինչ ասեմ, շատ ափսոս որ նման պետությունը վարի տվեցին, հա, ես ինքս շատ լավ ծանոթ եմ Ուկրաինային, այնտեղ բնակվել եմ որոշ ժամանակ, հրաշալի պետություն, Եվրոպայի ամենամեծ պետությունն էր 600,000 քառակուսի կիլոմետր, մեծ բնական պաշարներով, ցավոք սրտի իրենց էլիտաները հակառուսական պրոյեկտը հանելով վաճառքի, դրան համար ստանալով գումարներ եւ որոշ չինովնիկներ թե Մոնակոներում վայելում են եւ վստահ եմ այս չինովնիկներն են վայելելու այլ արևմտյան երկրներում այդ գումարները, ցավոք սրտի տուժեց սովորական քաղաքացին, ամենօրյա հանապազարի հացը վաստակող քաղաքացին եւ ես կարծում եմ, որ միանշանակ պետք է նայենք բոլորս Ուկրաինայի օրինակին եւ երբևիցե նման ճանապարհով չգնանք։ Սա վառ օրինակ է ոչ թե 100 տարի առաջ է տեղի ունեցել, 200 տարի պատմական, այլ փաստ է, որը մեր աչքի առաջ հիմա տեղի ունենում։ Շնորհակալություն։